Նախորդն ասին ինչ են կարել ժողովուրդ։ Պանդաս։ Պանդաս, պանդասից ինչ ենք նայել։ Ինչ գործողություններ ենք պանդասի հետ արել։ Ինդեքսացիա, չէ՞։ Տնայինները նայել եք ժողովուրդ պանդասի հետ կապված։ Ես դեռ չեմ հասցրել։ Օգտը տնայները կնայեք։ Ռաֆայել, դու նայել ես տնայները։ Չէ, ճիշտ ասած չեմ նայել։ Բայց գիտես որտեղ պիտի նայես։ Այդ ի՞նչ գիտեմ որտեղ պիտի նայես։ Որտեղ պիտի նայես։ Okay. Ուրեմն տնայները նայեք, արեք, որովհետև առանց տնային անելու զուտ տեսական պատմելը ձեր մոտ բան չի անելու, հա, հիմնային չի մնալու, այս պատմածի 30%-ն էլի ձեր մոտ մնում, այն մնացած 70%-ը պետք է պրակտիկա էլի ձեռք բերեք, դրա համար տնայները անպայման ավելիք։ Նու այստեղ նախորդ ասին սրա մասին էլի խոսացել էինք, այստեղ ինչ է կատարվում, սիրիաս ենք սարքում ռանդոմ թվերով, այսինքն ռանդոմ թվերով մենք կարում էինք array-ներ ստեղծեինք, իսկ հիմա կարելի է դա սիրիասով ստեղծել կամ data frame ստեղծել, այնտեղ ռանդոմ թվերը տեղադրել։ RNG-ն ինչ որ նա range։ RNG-ն դա փոփոխականի անունն է, որը իրենց ինստանս ինչ որ բան չի ներկայացնում, որը np random get random state 42-ն է, հատուկ փոփոխական է, որը random, որից random թվեր ենք գեներացնելու։ Ոնց որ այս random state-ը կարանք չգրեինք, այս ռանդոմը նույն np get random-ին վերագրենք, մենք ոնց էինք անում, մենք գրում էինք միշտ np get random get randint ու պարամետրեր էինք փոխանցում, այստեղ np get random-ին չի վերագրած, այլ get random state 42-ի, այդ էս ինչ է նշանակում, այս նշանակում է, որ random թվեր ենք գեներացնելու, բայց ամեն անգամ գեներացնելուց նույն թվերն է վերադարձնելու, այսինքն 0-ից 10 միջակայքի 4 պատական թիվ ա վերցնում, ու ամեն անգամ, որ այս սելը նորից աշխատացնեք, էլի նույն թիվն ա վերադարձնելու։ Այս նույն այս random գործողությունը իրենց ներկայացնում ա ֆունկցիա, ու ինքը որ ասենց 42-ում ա input-ում ստանում, նույն թվերն ա վերադարձնում, բայց եթե այս 42-ը չենք գրում, քանի անգամ աշխատացնենք, այնքան անգամ տարբեր թվեր ա լինելու։ Երբ որ ասենք ինչ-որ տնային ա լինում, ինչ-որ ռանդոմ թվեր ա պետք լինում գեներացնել, ինչ-որ արդյունքներ ստանալ, հետո ինչ-որ եզրակացություններ անել, այդ վաղ ռանդոմ state-ով եք հանձնում, որպեսզի այդ նույն ձևով գեներացնենք, նույն թվերը ստանանք ու նույն եզրակացությունը անենք։ փոխենք 40-12 օրինակ, ստեղ արդեն ուրիշ թվեր է եւ այլն։ Նույն ձևի կարելի է նաեւ data frame-ը գեներացնել, ու data frame գեներացնելու ձևերից մեկը այներ, որ data frame-ը առաջին input-ը ստանում է numpy array, ստեղ կոնկրետ ինչ array-ը ստանում, 0-ից 10 միջակայքի 3 անգամ 4 չափանի numpy array-ը սարքում, որտեղ 0-ից 10 միջակայքի պատական թվերը գեներացնում, ու 4 հատ է column-ն ա տալիս, հա, ամեն միսիանը մի հատ անուն ա տալի։ Այս ֆունկցիաները դեռ նայել ենք, np get exp series կարող փոխանցենք, այս մեր series-ի արժեքները բոլորը y-ի աստիճան ա բարձրացրել, այստեղ եթե տպենք,
Այս բոլոր արժեքները ԵԻ համապատասխան աստիճաններն է բարձրացրել։ Նաև կարող ենք data frame-ի հետ գործողություն կատարենք, data frame-ի բոլոր արժեքների հետ։ Մենակ ստեղ MP sinus DF անգամ MP pi բաժանած 4։ Մեր data frame-ի այս ABCD 3 անգամ 4 չափանի data frame-ի յուրաքանչյուր թիվ բազմապատկում է π-ով բաժանում 4 ու ստացվածը սինուսին փոխանցում որպես արգումենտ։ Հիմա դիտարկենք այս մի հատ օրինակը ու եթե դիտարկենք area-ն ու Sirius-ը առանձին-առանձին, Sirius population, ու որ սենց նայենք իր ինդեքսները, ստեղ կա Ալասկա, Ալասկա state կա, population-ում Ալասկա state-ը չկա, population-ում New York-ը կա, բանում չկա, area-ում չկա։ Հիմա եթե գրենք area բաժանած population կամ population բաժանած area, ինչ անում, այն որը որ գոնե մի տեղ չկա, օրինակ area-ում Ալասկան կա, population-ում չկա, ինքը գրելու է նան արժեքը, որը որ կա, բաժանում գործողությունը կատարելու է, որը որ չկա, ինչ որ տեղ չկա, նան արժեքն է գրելու։ Այսինքն, եթե երկու ասիրիս ունեք, իրանք տարբեր չափերի են, կամ ինչ որ ինդեքս կա մի ասիրիսում, որ մի ասիրիսում չկա, այդ բաժանում գործողությունը սենց թենից բանդասում ավտոմատ կատարվելու է, այն որը որ չկա, ուղղակի իր բաժանումից ստացված արդյունքը կամ բազմապատկումից կամ ուրիշ ցանկացած գործողությունից արժեք գրելու է նան։ Նու ստեղ կարելի է միավորել ինդեքսները, այսինքն ստացվածի ինդեքսները, այդ area series index-ի, մենք է population index-ի միավորումն է։ Միավորումը set-երում կարելի է այս գործողության միջոցով անել, այս նշանակումը միավորում։ Նու ստեղ եթե նայենք, ան panda series-ը 2, 4, 6, index-ը 0, 1, 2, բայն panda series-ը 1, 3, 5 արժեքներով index-ը 1, 2, 3, ու 0 ինդեքսը այմ կա, բայմ չկա, 3 ինդեքսը բայմ կա, այմ չկա։ 0 և 3 ինդեքսները նան ագրելու, ապլուս բայ գործողության արդյունքում, իսկ են երկուսը իրար գմարելու է։ Ստեղ եթե նայնք, այս ապլուս բեն դեռ չգրենք, այս անա, այս բինա, ստեղ 0 ինդեքսում չկա, դրա համար ստեղ նանա լինելու, երկուսը չկա, ոչ մեկի հետ գումարում, 1 ինդեքսում 4 է, այս 1-ի հետ է գումարում, 4 գումարած 1, 5, 2 ինդեքսում ստեղ 6 է, ստեղ 2 ինդեքսում 3 է, 6-ին գումարում է 3, 9, 3 ինդեքսը ստեղ կա, ստեղ չկա, գումարում չկա տարվելու։ Կարելի է նաև մի հատ ուրիշ արգումենտ փոխանցել ու ասել այն, որը չկա, այդ դրատեղ օգտագործի 0-ն։ Այսինքն, եթե այդ ինդեքսը այմ կա,
բեմ չկա, բեմ զրո է գրելու, ու հակառակը, եթե այն չկա, բեմ կա, այն զրո է գրելու, արդեն ապատասխան ֆունկցիան կատարելու, այստեղ ուղղակի պլուս չենք, a plus b չենք գրում, ակետ add ֆունկցիան ենք կանչում, b ու fill value արգումենտին փոխանցում ենք մեր ուզած արժեքը։ Կարակ զրոյի փոխային ցանկացած ուրիշ արժեք էլ կրել, բայց այստեղ զրո ենք գրում, որպեսզի որ չկա, դա զրո հաշվի։ Այստեղ ցույց է տարվում, որ կարելի է կոլումի արժեքները string-ով էլ գրել։ Նաեւ եթե գրենք string ab, ուսի sense tank list ֆունկցիան որպես արգումենտ, վերածենք իրան list-ի, ապա ուսի sense վերածվում, ամեն մի տարբ վերածվում list-ի հերթական էլեմենտ։ Ու list ab-ն երկու տարանոց string-ը, ինքը վերածվել երկու էլեմենտանոց ցուցակ։ ab 2 1 11 5 Նույնը այստեղ b-ած է կոլումներն վերագրել։ Հիմա այն գումարենք b։ Ինչ ա ստացվելու, ոնց եք մտածում։ A plus b-ն ինչ ա վերադարձնելու։ Որտեղ որ այդ սյունը ու տողը կան գումարի վրա մնացածը նա, այսինքն on pen 0 1 այդ 4 հատ արժեքները գումարելու է մնացածը նա։ Բոլորն էլ տվյալ դեպքում նա նա գրել, որովհետև I համար եղել է 0 0 1, B համար 0 1 2 ինդեքսը, այն 0 1 2-ի ավելացրել ու ABC։ Ոնց կարելի է դա ավելի ստեղ ոնց որ այդ shape-երը իրար չեն համընկել, չի կարեցել էսի ոնց որ պիտի էսրա բաժանարար լինի, չի կարեցել այդքանը կատարի, որ paper-ը սա green կարող է աշխատել։ Դե գումարն է դա փոխվեց, երբ է գումարը փոխ։ Չեմ կարծում, պանդասում փոխվում է գումարն է դա փոխվեց։ Եվ որպեսի աշխատի, ինչ ենք անում։ Հաշվում ենք a gets stack min-ն ենք հաշվում։ Stake-ը ինչ էր անում։ Փոքրացնում էր, իրար row-ները միավորում էր, տողերն էլ էր միավորում, ու ընդհանուրի միջինն էր հաշվում։ Կամ ըստ row-ի էր սարքում, ըստ column-ի էր սարքում ու միջինը հասնում։ Բայց on my mod data frame, չէ՞, stack-ը։ Ոսի ես ապա։ Մյա տեք եք նայենք Google-ում ոնց էր։ Data frame stack։ Ոնց stack։ Ես մեր անը, ես մեր բինը, ես էլ մեր ագես տեկնը։
Ինչ անում, ստայսի կոչմա multi-level indexing, զրոն, զրոյից բացի մի հատ ինդեքսը լարաջացնում, A ինդեքսը, ոնց որ է 0 an 0-ին համապատասխանում, 0-ի B արանքում 11-ն է, ստեղ 0 B-ն 11, հետո 1-ն է սկսում, 1-ան 11, 1 B-ն 16. Այսինքն C ես ասարկում, թե չէ։ Data frame-ը։ Չտվում է, մի րոպե type տպեմ։ Data frame-ը կարա մի քանի index ունենա։ Հա, այսինքն C-ը ես ասարկել այստեղ ճիշտը։ Get tag, get min։ Չէ, C-ը, որովհետև ոնց որ այս ոնց որ հա մի հատ ինդեքս է ու մեկ էլ իր արժեքներն է ու այս արժեքների միջինն է հաշվում, այսինքն ընդհանուր այս A data frame-ի միջինն է հաշվել ուղղակի այս ձևով ու իրական կարելի է առանց take-ի էլ հաշվել, հա, ուղղակի եթե գրենք a.get_min, այս ձևի է հաշվում ու մի հատ ստեղ CSS ասարքել, մի հատ ստեղ կարող ենք մի հատ էլ ակետ միջինի միջին ու ստանանք 9.5, այն ես տողերի էլ միջին ասնում, հետո են ստացված CSS-ը մի հատ է միջին ասնենք ու ստանանք արդյունք։ Բայց միջինը ոնց որ 9-ը պետք է ներխի 9.5-ը, բայց խպիտի 9-ը լիներ, թե չէ, չէ, լավ, սխալ, 38 բաժանած 4, ահ, 9.5-ը, ըհը, լավ, հիմա, սակեց թեքնը, ինչ ենք անում, այն գումարում ենք B, մի հատ կարող է A plus B-ն ինչ-որ խնդիր է եղել, որ սպատը աշխատը, հեսա, ոնց որ Դավիթը ասում էր, չգիտեմ խիար են ենց աշխատել, չորպան երևին ետ էր գնացել ջպիտերի հետ, ես անա, ես բենա, A plus B-ն, ոնց որ Դավիթը ասել էր, ես ինդեքս առ ինդեքս, ես առաջին վերևի ծախանքյունի 2 անգամ 2-ը գումարում է, մնացածը նա ներա դնում։ Հիմա այստեղ կարող ենք ասել, որ այս նաները լրացնի միջին թվաբանականով, ընդհանուր այդ բանով A data frame-ի միջին թվաբանականը վերցնենք ու ասենք, երբ որ գումարում ես B-ի հետ, A data frame-ը գումարում ես B-ի հետ, բացակայող արժեքները լրացրու A data frame-ի միջին թվաբանականով ու ստեղ արդեն A stack min-ը, որ նայեք, ոչ թե data frame-ի միջիններ, այլ հենց տողի միջիններ, եթե նայենք, մի հատ էլ տպենք անում բեն, որպեսի երևը, ստեղ ինչ-որ աժեք լինելու է, այդ դրանք ու մարվելու է, հավանաբար բեյի մնացած ես աժեքին, 6-ին գումարել է 9.5, 2-ին գումարել է 9.5, ես տակը մնացածներին գումարել է 9.5, 15.5, 11.5, 15.5, 13.5, 11.5, այսինքն եթե այս data frame-երը իրար չեն համապատասխանում shape-երով, սովորական գումարում անելոց նաները ավելացնում, իսկ եթե ուզում ենք
ինչ որ միջին թվաբանական գրենք, գրենք argets.tag.min, միջինը հաշվում ենք ու ասում ենք fill value-ն հավասար է այդ թիվը ու ավելացնում է այդ թվով։ Կարող ենք օրինակ գրել fill value-ն 1 ու գումարելու է բաներ 1-եր։ Կարող ենք չգրել b data frame-ի արժեքները վերցնի, որտեղ որ չկա, որտեղ որ կա գումարում գործողությունը կատարի։ Ուրիշ գործողություններ կարելի անել add-ից բացի subtract-ը մինուս գործողությունն է, mul multiply բազման պատկում 3 division divide իսկական բաժանումն է, floor division-ը ամբողջատիպ բաժանումը, mod-ը մնացորդն է, power-ը աստիճան բարձրացումն է։ Այսինքն այն data frame-ը կարող եք ինչ-որ աստիճան բարձրացնել եւ այլն։ Հիմա data frame-ի ու CSS-ի հետ կապված գործողություններ ունենք։ Ենթադրենք A data frame-ը ունենք, պատական թվից կազմված 3 անգամ 4 չափի, ու A-ից հանում ենք A0-ն։ A-ից որ հանենք A0, ինչ է անելու։ Ըստ ես սախտողերից այդ առաջի տողն հանում եք։ Սախտողերից հանելա առաջին տողի համապատասխան արժեքները։ 3-ից հանելա 4, 8-ից 8, 1-ից 4, 1-ից 6, 9-ից 1։ Ուստեղ 8-ից 4, 9-ից 8, 4-ից 6, 1-ից 1։ Ազրուն ստեղ numpy array-ի հետ ենք աշխատել։ Numpy-ից ենք էսի անցել։ Հիմա data frame-ում նայենք։ Ենթադրենք ուզում ենք այս A data frame-ը A numpy array-ը սարքում ենք data frame, 4 հատությունը, columns-ը, column-ները այսպես սահմանում ենք։ Եվ ուզում ենք նա data frame-ը տպեմ, եւ ուզում ենք բոլորից անենք առաջին տողը։ Այդ ոնց ենք անելու։ Առաջին տողը պիտի ինչ-որ ձև կարենանք ընտրենք։ Ոնց կարող ենք ընտրել առաջին տողը։ Նախորդ դասին 2 հատ տարբերակ անցել ենք, որից մեկը հիմա նոթբուքում գրած է։ Ասեք։ Df get i log ինդեքսացիան այլ։ Ասում ենք 0-րդ համարի տողը վերադարձրում։ Այս տողը որպես սիրես ա վերադարձնում, հիմա 4, 8, 6, 1։ Նույնը կարող ենք i log-ով չանել, սորական log-ով անել։ Log-ը ինչա, log-ը այս ինդեքսին ա նայում։ Դրա դեպքում ինդեքսը համարին համընկնում ա, բայց կարող ա եւ չհամընկնի։ Log-ը ինդեքսացիայի վաղ են օգտագործում, i log-ը երբ որ հերթական համարն եք ուզում։ Հիմա df-ից հանում ենք df i log 0։ Ինչ անում, առաջին տողից բոլորը հանում է, համապատասխանաբար իրայից հանում է։ Նույնը կարող ենք ինչ-որ սյուն հանել df-ից։ Օրինակ, այս մեր df-ն է, ենթադրենք ուզում ենք ամեն մի սյունից հանենք այս r-սյունի համապատասխան արժեքները։ 4-ից 8, 3-ից 8, 8-ից 9, 8-ից 8, 8-ից 9, 9-ից 8 եւ այլն։ Df get subtract կարող ենք օգտագործենք, փոխանցենք df r-ը ու նշենք axis-ը 0, այսինքն ըստ տողարտող հանել։ Ու հանում է։ Այս գործողությունները ինչի համար ենք անցնում, որտեղ է կիրառվում։ Մաթեմից կարող է հիշեք։
ուղագեցություն հանել եք։ Հա, Սյունա տողը։ Մատրիցից մատրից հանել նրել։ Հա, մատրիցային հավասարումներ լուծելուց սենց բաներ օգտագործումը։ Okay. Ենթադրենք, ուզում ենք Արքսիսը հավասարի զոր չգրեինք, ինքը չի հասկանում, որ տողենք Օսյունի եք ուզում հանենք ու error կտար, հա։ Իսկ մա default-ով Axis-ը 0-ը, այդ Axis 1-ն է, որ կարող է error տալ։ Հա, չէ, ուրիշ ձև անում հանում գործողությունը։ Այստեղ այդքան շատ error-ներ չի լինում, այդ ոնց որ իրականում վատ է, այդտեղ կարող է ինչ-որ սխալ բան արվի, ուշադիր չլինեք, չստուգեք։ Այստեղ ոնց հասկանում եմ բան արել, այս ինդեքսներն էլ է ինչ-որ ձև ստենց միավորել, որ սենց մեծ բարի է սարքել։ Df subtract data frame get subtract միատ նայենք, տնանք ինքը ոնց է իրա դոկումենտացիա։ Axis-ը columns on դրած։ Հա, այսինքն 0 or index, 1 or columns։ Ինքը ավտոմատ ըստ column-ների է Axis-ը դրած։ Df array-ը տնայենք։ Իրանից Sirius է ներկայացնում, մենք մեր data frame-ից ուզում ենք հանենք այս Sirius-ը, ու ինքը ինչ անում, այս Sirius-ը data frame-ը սարքում, ու այս index-ները գնում է որպես column։ Քանի որ այս index-ները գնացել է որպես column, հիմա data frame-ից ուզում է այս data frame-ից հանի այս data frame-ը, բայց ոնց որ նման սյուներ չկան էլի, որ հանում գործողություն կատարվի, դրա համար բոլորն էլ նան է դրած։ Պարզ է այդ մասը։ Ինքն էլ է այստեղ Sirius-ը, այս էլ է սյուներ սարքել, հետո տեսել է, որպեսզի կարողանա հանի, դեղ ինքը ավտոմատ նաներով լրացնում է։ Պետք է երևի որ տող է սարքել, դրա համար չի կարոցել հանը։ Հա, որտև ինքը ստեղ գրած է։ Չոտ վտասյուների քանակը ընդ իրեք հատալին դրա համար, իստումը։ Իստումը դրա համար չի, քանակը կարևոր չի, որտև տողերի դեպքում, եթե աս տողերի ենք հանում, էլի կատարվում աչ է հանում գործողությունը։ Չէ, ես տողերի, իստումը դրա համար չարծել։ Եթե default-ը axis-ը 1 էր տված, հա, դուք զրոյի գրե դրա համար անց։ Ահա, axis-ը 1-ն էր, ոնց որ 0, 1, 2-ը սյուներ է սարքել, դու չկարեցել հանումը կատարի, որտեւ նման անուններով սյուներ չկան։ Հիմա ոնց կարող ենք այսի մի քանի հատ վերցնել։ Նաև վերցնենք առաջին տողը, մենք էլ ամենի մի երկրորդ սյունը, այսինքն QRST-ը մենք վերցրել ենք առաջին տողի Q և S սյուները, սյանը արժեքները 4-ը ու 6-ը, DF-ից հանում ենք half row, մենք ոնց է կատարվում։ Դեֆում, քանի որ այստեղ R-ը թին չկա, դրա համար նաներ է լինում։ Այս half row-ն ինքը սյուներ է սարքում, Q-երը բոլոր 4-ը ագրում, S-երը բոլոր տեղը 6-ը ագրում, ու data frame-ի համապատասխան արժեքներից հանում է։ Q-սյան մեջ բոլորից հանել է 4։
4-ից 3-ից 8-ից։ Այս սյան մեջ բոլորից հանելա 6, չէ, 6 էր գրած։ Ու արժեքները գրել։ Հիմա այդ նույնը եթե սենց գրեինք, subtract half row axis 1, ելի նույն գործողությունն է կատարելը։ Կարանք axis 0-ը փորձենք տնենք ինչ ատարել։ 0, 1, 2, այստեղ Q ես ավելացրել data frame-ի մեջ, ու մեկա, ոչ 0-ով ուներ համապատասխան, տողարտող չի կատարվել, էլի հանումը, սյուն արսյուն այդ հանումը չի կատարվել, axis-ը 1, missing data-ն բանից կիմանակ, այսինքն որ տվյալներ անլինյում ինչ-որ բան բացակայում է, պետք է լինում ինչ-որ ձև այդ բացակայող արժեքները լրացնել, հիմնականում որ CSV ֆայլ է լինում, իրա մեջ ինչ-որ դաշտ արժեք չի ունենում, իրանտեղ նան է լինում գրած, այ դենց array սարքենք իրա մեջ, CSV-ն էդ որն է, CSV-ն էդ այն դատասեթերն են, որտեղ արժեքները ստորակետներով բաժանված են, ինքը բացվում է բանով comma separated values, CSV file comma separated values, այ որ տնային նայեք, այնտեղ CSV file է, ու CSV file եք ընթերցում, այդի տեղափոխում որպես պանդաս data frame, տեղ կծանոթանակ, ինքը տենց հարմար ֆայլի տեսակա, որտեղ արժեքները ստորակետները բաժանված են, ոնց որ առաջին սյան մեջ գրածա, ենթադրենք սյուների անունները առաջին տողում, QRST-ի ուսախ ստորակետներով, հետո գրածա 10-ը ինչ-որ արժեքներ ենթադրենք, այս նշանակում է, որ Q-ի արժեքը 10-ա, R-ի արժեքը 4, S-ինը 15, T-ինը 11, ու հետո հաջոր տողում էլի տենց արժեքներ, իրար լավ այն է, որ ինքը քիչ հեշողություն է զբաղեցնում, այս CSV ֆորմատը, ու իրան հեշտ է ընթերցել, ասենք պանդասով ինքը հեշտ ընթերցվում է ու վերացում data frame-ի, ստեղ ցույց է տրվում, որ եթե մենք MP array ենք սարքում, ժողովուրդ, ու type-ը տալիս ենք object, ոչ թե type-ը տալիս ենք object, ու type-ը երբ է դառնում object, նախ է դրանից խոսանք, ստեղ որ numpy array եմ սարքել, քանի որ այս նանը իրա համար անհասկանալի է, դրա համար ինքը չի կարեցել գրի dtype-ը հավասարի integer կամ float, ստեղ օրինակ եթե integer գրենք, dtype-ը, լավ type տպեմ, չկա, type-ը numpy array, մի հոպեմ միանտնայինք numpy array dtype, get dtype, get dtype, եթե անենք, ասելու է դատան ինչ տիպի է, ստեղ ասում է int 64, նաք մի հատը եթե սենց ձևա փոխենք, ասում է float, երբ որ ինքը նանա, այսի դարնում է object dtype 0, այս object, object-ն է իրա, ուստեղ որ վարս մեկը տպում ենք,
ստեղ գրում է D-type հավասարը object։ Ու իրականում, երբ որ numpy-ը ենք սարքում, D-type-ը երբ որ object-ա լինում, ինքը շատ հիշողություն է զբաղեցնում ու շատ ժամանակ է պահանջում SRE-ի էլեմենտները ստեղծենք։ Ինքը ոնց որ ասում է SRE-ը object tipi է, հետեւաբար իր ամեն մի դատան, ամեն մի էլեմենտը ևս object tipi է։ Ու այդ շատ մեծ հիշողություն է զբաղեցնում ու երկարատևում։ Իսկ եթե այս նանը չլինի, ամեն մեկը integer tip կլինի, ու այդ արդեն քիչ է զբաղեցնելու։ Այստեղ հետ է արվում, for-ով գնում այս երկու type-ով ու np-ը array-ը սարքում։ 1 և 6-ը նշանակում է 1 միլիոն հատ էլեմենտանոց array սարքի, ու d-type-ին փոխանցի այս d-type-ը։ Սկզբում object փոխանցի, հետո այս array-ի sum-ը գումարը հաշվի, հետո հաջորդ անգամ d-type-ը int կփոխանցես ու integer-ների գումարը կհաշվես։ Ու այսի անում է, ուստեղ պահասում է, այս առաջինը 50.8 միլիվարկյան է տևել, երկրորդը տևել է 1.42 միլիվարկյան, այսինքն երկրորդը ավելի արագ է։ Դրա համար այդ նաներից ցանկալի է ազատվենք, հա։ MP array-ը այնտեղ Python-ի նաններ գրած, այստեղ կարող ենք numpy-ի նանը գրել, այսինքն numpy նանը մեկ էլ Python-ի նանը տարբեր ձևի են։ Numpy նանը ընդունվում է որպես float tipi հատուկ տար, ու այստեղ արդեն ինքը float 64 tipi է լինելու, սակայն երբ որ ուզում ենք գումարում գործողություն անենք ամբողջ array-ի նանը, որտեղ ևս կա, կամ ասենք մինիմումը վերցնենք մաքսիմումին, ինչ որ գործողություն անենք այս array-ի հետ, որտեղ այս նանն էլ է մտնում համեմատելու հետ կամ գումարման հետ, այս դեպքում արժեքները վերադարձվում են նաներ, այսինքն չի կարում այդ գործողություն կատարել, չի կարում անտեսի նանը։ Կարող ենք այս նանը մենք հատուկ ֆունկցիա կանչենք, ասենք antesi np.get_nan_sum, այս նշանակում է գումարը հաշվի, բայց նանները մի ընդգրկի, ուստեղ գումարը 8 է ստացվում գումարը, նույնը ստեղ ասում է նանը մի հաշվի մի արդ, բայց իրա մինիմումը վերցրու, ստեղ մաքսիմումը։ Այս numpy-ի նաններ են, m1-ը Python-ի նաններ, հիմա Pandas-ի նանը։ Այստեղ կարող ենք սենց նանով Pandas սարքենք, ինքը ընդունում է float 64, նույն ձևի ենթադրենք x-series ենք սարքել, x-ի 0-ն ուզում ենք փոխենք նանի, այս դեպքում ինքը IC կոնվերտացիանում Pandas-ի կամ իրատակիցը numpy-ի աշխատում numpy-ի նանի ու նորմալ վերադարձում է float 64։ Մենք կարող ենք d-type-ը մենք նշենք ու ասենք ինքը թող object մնա, այս դեպքում այդ կոնվերտացիան չի արվելու ու այստեղ Python-ի նանն է գրվելու, object-ը մնալու։ Ու դուք պետք չի բարդացնեք, այսի sense տրացուցիչ ինչ-որ բան եմ ասում, հենց պետք չէ բարդացնեք, d-type object ստեղծեք, զուտ սովորական եթե նանով ստեղծեք, հենց Pandas-ի numpy-ի նանն է լինելու ու ավելի հեշտ է լինելու գործողությունները։ Ստեղ եթե բանա float tipa ու np նան ունենք, ոչ մի կոնվերտացիա տիպի մեջ չի լինելու, եթե object-ը այնտեղ նան կա, Python-ի նան կա կամ
նամպային անկա, օբջեկտի դեպքում էլի փոփոխություն չի լինելու։ Եթե ինտեջերը, ու այստեղ ինտեջեր տիպում դուք նամպային նան եք ավելացրել, ապա այդ սիրիաս տիպը կփոխվի flat 64-ի։ Իսկ եթե բուլյանը, ու դուք սենց նան կամ էսի նան եք ստեղծել, ինքը էլի փոխում է օբջեկտ տիպը։ Այսինքն այս նանները կարող են սիրիեսի թայպը փոխեն։ Դեղ կորցնելու եք հիշողություն մեկ էլ ժամանակ։ Եթե մեզ տվյալների հետ եք աշխատում, այդ միլիվարկյանները ու միլիոն անգամ կարող է բազմապատկեն ու եկյա ժամանակ դառնա։ Այդ դրա համար էսի ոնց որ պիտի ուշադիր լինեք, ուշադիր կլինեք Python-ական նաները ամեն դեպքում չլինի, գոնե նամպայական նաներ լինի, հետո ընթացքում պետք է լինելու այդ արժեքները ինչ-որ փոխեք, ուրիշ արժեքներով լրացնեք և այլն, ու վերջում կարող է նաև հրաժարվեք նաներից։ Նաների հետ գործ անելու համար իրականում սորական գործողությունները շատ վաղ չի լինում, ասենք շատ վաղ, եթե նանա լինում, այնտեղ տեսել եք, սովորական գումարում սամ գործողությունը նանա վերադարձրել, ասենք մեկ, երկու, երեք էր, մեկ էլ նան էր արեի մեջ, ընդհանուր գումարը նանա վերադարձրում։ Նաների հետ, եթե երկու նան արժեք ա, չես կարողանում ինչ-որ comparison անես, կամ եթե ուզում ես ինչ-որ մեծ, փոքր, ինչ-որ գործողություն կատարես, նաների հետ դժվար այդ գործողությունը կատարել։ Ու շատ դեպքեմ չի կատարում, կարող ասենց գործողություն անեք, true false չվերադարձնի, ինչ-որ դեպքում ասենք true false չվերադարձնի, այլ ինչ-որ նան վերադարձնի։ Այդ դրա համար հատուկ ֆունկցիաներ կան, նաների համար ասենց հատուկ ֆունկցիաներ կան, որոնք կիրառվում են։ Մեկը is null, որը ստուգում է տեսնի նաներ կան, թե չէ, not null-ը is null-ին հակառակն է։ Is null-ը ոնց որ նաներն ա վերադարձնելու, not null-ը ոչ նաներ։ Drop any-ը գիտեք, հույսով եմ արդեն գիտեք, նաների ճնչում ա data frame-ից, fill any-ներ արդեն գիտեք, missing value-ները, բացակայող արժեքները լրացնում ա։ Հիմա եկեք տեսնենք, ոնց կարող ենք նաները գտնենք, is null-ը կարող ենք օգտագործել, series ենք սարքում, կանչում ենք is null ֆունկցիան, ու եթե null-ա, նանա, true-ա վերադարձնում, եթե չէ, false։ Եթե ուզում ենք վերցնենք ոչ նաները, ապա data.not null պիտի գրենք, կամ ես նույնը ասենք համարժեքը, որ սենց գրենք, not data is null, data not null-ը համարժեքը, որ սենց գրեք, ես ոնց որ տրամաբանական ժխտումն է, այդ ալիքաձև նշանը, այդ ամեն մի ստացված արժեքը ոնց որ այդ դրա ժխտումն է վերադարձնում, եթե առաջինը false էր, ժխտում է true, եթե երկրորդ true էր, ժխտում է false վերադարձնում և այլն։ Ու եթե գրում ենք data.not null, ես ա վերադարձնում, հետո երբ որ էսի series-ի մեջ որպես ինդեքսացիա ենք գրում, այն որը որ true-ը ա, էդի վերադարձնում ա, որը false-ա չի վերադարձնում, այդ պատճառով վերադարձրել ա true-երը, մեկը ու hello-ն։ Ես կոչվում ա conditional masking, այդ mask բառը կարող եք, կամ boolean mask, այդ mask բառը կարող եք հիշել, որը հետո կարողանամ օգտագործել։ Այսինքն նանը ու նալը նույն են, հա՞։ Not null-ը նենցագրեց, որ հա, այն բացակայող արժեքները կապ չունի Python-ական, Python-ի ոչ մի բանն ա, թե NumPy-ի ոչ մի բանն ա, դա ճանաչում ա որպես ոչ մի բան։ Այդ նանից ու նալից բացի, այդ NumPy-ի նան, Python-ի նան, միատե սենց այն է լինում, ու բան անում, իրանց էլ այնքը ավտոմատ ճանաչում ու ջնջում։ Օրինակ, ստեղ
Data get drop. Print ենք անում data-ն։ Եկեք print չանենք։ Այսպես գրենք data։ Ստեղ տպում ա data-ն, ու կարող ենք գրել data drop NA ու NA-ների ջնջելու։ Բայց մի բան կա այստեղ, երբ որ data get drop NA ենք գրում, հենց data փոփոխականը չի փոխվում։ Data-ն մնում ա նույնը։ Drop NA-ը ոնց որ ջնջում ա, այդ ստացվածը վերադարձնում ա, բայց հենց այս փոփոխականը չի փոխում։ Որպեսզի փոխի, մի հատ բան կա, in place-ը կամ sense in place-ը հավասարի true պետք ա օգտագործեք, որ փոխի։ Կամ էլ կարող ենք data-ին վերագրենք էսի, որ էսի կատարի։ Տեստնայինում եթե օրինակ տեսնեք, տենց ինչ-որ բան գրեք, վերադարձնի, որ փոխել ա, բայց իրականում էս փոփոխական փոխած չլինի, չի փոփոխում, որտեղ pandas ա էսի, ինքը sense view-ն ա իրա վերադարձնում։ Պետք ա կամ վերագրում կատարեք, կամ էլ in place-ը true գրեք։ Բայց դա երկու տարբերակներից որն ա ավելի ընդունված։ Ավելի ընդունված ա in place-ը հավասարի true։ Շատ ա, շատ, շատ ավելի գիրարդ են։ Drop NA-ին ոնց որ բան ունի, հա, տենց հատուկ, ոնց որ այս ֆունկցիան ունենց ագրած, որը հատուկ այդ արգումենտը ստանում ա, in place արգումենտը։ Կարող եք մի անգամից այդ արգումենտը տալ, in place-ը true, արդեն true վերցնի։ Իսկ նենց ինչ ա կատարվում, ինքը in place-ը default-ով false ա տալիս, բայց դուք էլի in place-ը false եք տալի, բայց data-ին վերագրում եք կատարում ու փոխում եք։ Հիմա նորից data frame ենք սարքում, էլի նաներով, ու data frame-ի ժամանակ, եթե սիրիոսի ժամանակ էլ մեր նաները կարում ենք տենց հանգիր ճնջենք, ապա այստեղ չեն կարում, մենակ նաներ ճնջենք, ոնց եք ասենք պատկերացնում, այս մեկը մենակ ճնջվի, 0-2 այստեղ մնա, այստեղ 2-3-5 մնա, այստեղ մենակ 4-6 մնա, այդ դրա համար data frame-ում drop NA-ն անելուց կամ տողն ալարիվությամբ իրա հետ ջնջվում, կամ էլ ցուն։ Օրինակ այս դեպքում, երբ որ փոխանցում ենք axis-ը 1, ինչերն ա ջնջել։ Ցուները, երբ որ ամեն մի ցուն նայում ա, երբ որ գոնե մի հատիկն ա տեսնում ա, այդ ցուն ամբողջությամբ drop ան։ X-ը 0 անենք, տեսնենք ինչ անում։ Այս դեպքում էլ տողերն են նայում, այն տողը, որտեղ նան չկա, մենակ էդի թողում ան ացացու drop ան։ Ու ստեղ այդ 0-1-ից 6-ի կարող ենք sense բարդիով գրել rows, columns, տենց ավելի հեշտ ա։ Ու մեկ էլ բան կա, how պարամետր կա, որստեղ նայեք, մի հրոպե, df3-ն վերագրենք, մի հատ սենց 3 հատ նանով վերագրենք, ու how-ն հավասարի all-ը հա, փոխանցենք իրա, որպես արգումենտ։ Ինչ անելու, ինքը մենակ ջնջում ա, մեզ կարող դեպք լինի, որ մենք ուզենանք ջնջենք, մենակ այն սյունը, որը որ լրիվությամբ նաներ ա պարունակում։ Այսինքն, այդ ասենք, ոնց կարա լինի, կարող ասենք այդ CSV ֆայլում ինչ-որ պատահական բացատներ լինեն տեղադրած, ինչ-որ սենց, կամ ինչ-որ լավ, սենց պատահական ինչ-որ սյան անուն լինի գրած, ու հետո ոչ մի դատա լրացրած չլինեք, 10, 12, 13, այս 4-ի համար չլինի, ու սենց տողերով լրացրած լինի, բայց վերջինի համար լրացրած չլինի ոչ մի բան, ու այս ասենք իրական սխալմամբ թողած լինեք։ Այս դեպքերում how-ն հավասար է all-ը օգտագործում, ալերիվությամբ այդ բանը սյունը ջնջում է։ Իսկ ուրիշ ինչ կարող ենք գրել այդ how-ի մեջ։ Any
Իսկ չեն կարա գրենք, որ մեծ մասը է, որ նան է լինի այդ վաղջունջի։ Լավ հարցա կարանք, նայնք, հա, տրեշ, տրեշ կարանք նայնք։ Լավ, սկրում ես այնին ասեմ, հետո այդ մեծ, մեծ մաս, մեծ մաս չի, բայց ինձ թվում մոտիկա, ձեր ասաց հարցին մոտիկը լուծումա։ Հաղոն հավասարը այնին էլ նշանակում է, որ եթե գոնե մի հատը նանա ջնջել, տրշ կարելի է գրել ու ասել մինիմում, եթե 3 հատ նան վալյու կա, այդ դեպքում ջնջի։ Մնակ սենց հա, ու ասում ենք, չէ, ոչ թե մինիմում 3 հատ, այլ մինիմում 3 հատ պիտի նորմալ արժեք լինի, որ չջնջի։ Եթե 3-ից քիչ է ոչ նաները, ապա իրենց ջնջում է։ Պարզա, նաք տրեշը 4 դնենք, ոչ մի բան չի մնալու, սաղ ջնջելը։ Տրեշը 2 գրենք, սաղ պահումա։ Այսինքն ոչ նաները տվյալ դեպքում պտի 3 լինի կամ 3-ից ավել, որ մնա։ Թե ուզում ենք ասենք կեսից ավելին, օրինակ, հաշում ենք, թե քանի հատություն ունի, լեն DF get columns-ով կարող ենք հաշվել, բաժանել 2-ի։ Այստեղ կեսը ստանանք ինչքանա, ու threshold-ին որպես argument փոխանցենք։ Սենց։ Ես չհասկացա այն ինչ արա։ Եմ որ բաժանցիք 2-ի հետ ինչ արեց։ Մացոր լավտայլի հարցը սենց էր, ասել էր չենք կարա նենց անենք, որ եթե կեսից ավելին բանում տողի մեջ նանա, իրանց ջենջենք, մա կեսից ավելին գտնելու համար կեսը հաշվել է, այսինքն եթե 4-ած սյուն ունի, սյուների քանակը բաժանել է 2-ի ու փոխանցել։ Նստեղ կախված կեսից ավելի ասելով, կախված ինչ նկատի ունեք, էլի պետք լինի գումարեք 1 կամ հանեք 1, սենց, պատասխանայնա, որ trash argument կա, որով կարող եք այդ հարցը հեշտությամբ լուծել, սենց շատ բարդ բան չեք, էլի գրում, ընդհանրապես մի հատ գործողություն է գրում ու այս argument-ին փոխանցում։ Հիմա ենթադրենք, ուզում ենք նաները լրացնենք, fill NA մեթոդը կա, չոր արժեքներով իրանց լրացնենք, որ իրանց հետ գործողություները կատարվի։ Առաջինը fill NA-նա, ու իրան փոխանցում ենք 0, որտեղ որ նանա իրատեղ 0 է գրելու։ Կան ուրիշ մեթոդներ, forward fill, մեկ էլ backward fill։ Սկզբում forward fill-ը նայենք, այսինքն մենակ կոնկրետ 0-ով չլրացնեք, այլ դատայից եղած արժեքով լրացնեք, այսինքն եթե դատան տպեմ, որ պատկերավոր լինի, եթե դատան տված է 1, նան, 2, նան, 3, հիմա այս նանը լրացնում է իրանախորդ եղած արժեքով, 1-ով, այս մի նանը իրանախորդ արժեքով 2-ով, կարելի է հակառակը, նանը իրենց հետո եղած 2-ով լրացնել, այս մեկն է 3-ով լրացնել, այդ էլ backward fill-ն է, այսինքն հետևից ենք էլի գալիս ու լրացնում։ Backward fill-ի ժամանակ
ոնց այս խիալի անունները sense դրած backward fill-ի ժամանակ պատկերացրեք for-ով sense հետևից գալիս եք, ոստախ 3 ա աղել, ոստախ նան ա աղել, այս 3-ը հիշել եք լրացրել, 2-ը հիշել եք, նան ա աղել, լրացրել եք, forward fill-ն է սկզբից սակյակել, 1 ա աղել հիշել եք, հետո նան ա աղել, 1-ով լրացրել եք, 2-ը աղել հիշել եք, նան ա աղել, 2-ով լրացրել եք եւ այլն։ Բայց պարտադիր չէ, ասենց մի անգամից հաջորդական լինեն։ Կարող է ինչ-որ թվեր լինեն լրացրած, հետո նան լինի, հետո նաներ լինեն, շարունակ, ու այդ բոլոր նաներն էլ մեկով լրացրած։ Եթե այս երկուսի տեղը նան լիներ, բոլոր նաները մեկով լրացվին։ Եթե backward fill-ն ենք, բոլոր նաները երեքով լրացվին։ Ուզում եք թեստավորենք այդ ասվածս։ Data C. Այս ռան վերագրենք, mp get none, data-ն տպենք ու տեսնենք ոնց է աշխատում։ Սենց սաղ մեկ էր ավարացրել, այստեղ էլ սաղ երեքները լրացնելու բոլոր նաները, ու տենց տվյալներ կան data science-ում, կոչվում են time series data, այդ են տվյալներն են, որոնք ժամանակից կախված են։ Օրինակ, եթե ասենք ինչ-որ կրիպտովալուտաներ եք նայում, գները եք ուզում գուշակեք ինչքան կլինի, ինչքան կբարձրանա իր արժեքը, այդ ունենց բանը, որ ամեն օր կամ դաժը ժամ առ ժամ ինքը փոխվում է, ու այդ դեպքում պետք է կարում ենք այս նաները այս backward fill կամ forward fill-ով լրացնենք։ Ասենք, եթե գիտենք այսօրվա, ասենք, կրիպտովալուտայի գինը ինչքան է, կամ լավ, օրինակ, այս ժամը 9-ի դրությամբ ինչքան է, ժամը 10-ին չունենք, ու ենթադրենք հետո ժամը 11-ին ունեմ ինչքան է, ժամը 10-ին կարամ լրացնեմ ժամը 9-ի կամ ժամը 11-ի արժեքով, այս backward fill, forward fill արժեքով։ Այդ տվյալները տենց լրացնում են, հետո իրանց հետ վերլուծություններ են։ Արդեն ոնց որ ամեն դասի հենց մոտիկանում ենք տվյալների վերլուծությանը, այդ դրա համար էսի սենց պետք է կրկնեք, նայեք, կրկնեք։ Հիմա այդ նույն մեթոդը կարող ենք աքսիսներով էլ անել, տվյալ դեպքում սենսիոներով անում, այս մեկը նայում այն նախորդին, այս մեկը իրան նախորդին, 2-3 նույն նմաց 5-ը, նանը իրան նախորդին և այլն։ Այս մեկը, այս մի արժեքը նախորդ չունի, որպեսզի նայի, այդ պատճառով իր արժեքը սենց նան էլ մնացել է։ Հիմա ենթադրենք, այս ամեն ինչը, որ գիտեք, մի հատ խնդիր, ենթադրենք ուզում եմ այս նանը լրացնեմ իր նախորդի ու հաջորդի թվաբանական միջինով, ոնց կարող անեմ։ Ինչքան որ ինչ որ անցել ենք այդ օգտագործելով, ասենք, ըհը, այդ մեթոդի մեջ հապ նշենք, որ գումարի բաժնի 2-ի, ըհը, ինչ անցել ենք, երկու հատ լրացման մեխանիզմ ենք անցել, այդ երկուսը մի ձև օգտագործենք, որ միջին թվաբանական ստացվի նախորդի ու հաջորդի, դե երկու հատ առանձին սերիաս սարքենք, մեկը նախորդով լրացված, մեկը հաջորդով, գումարենք բաժնենք 2-ը, ըհը, լրակապ, հիմա անենք,
Ես դատանա, ես դատա F վերագրեմ, տպեմ, մենքը կալում է հինքչ է վերս նենց անենք, որ այդ սյան ենց միջինով լրացնի է։ Դե իմ հարցս են չէ եղեր։ Չէ, չէ, ապշեն հարցին, հա։ Հես հեսակնայինք կանենք, այդ են կանենք։ Method backward fill, այսեն data bin-ը, այսինքն մի տեղ մեկ ալրացրել, մի տեղ երկուս ալրացրել, բայց է մնացածը նույն անեն, չէ մնում ամեն դեպքում է, է մնացած արժեքները, որոնք որ կային, այս մեկը, այս երկուսը, այս երեքը, իրանք ոնց որ նույնը մնում են, ոտև է դատան կար, են որը որ չկար, ինքը մի անգամ forward fill-ով մեկ ալարացվեր, մի անգամ backward fill-ով երկուս կամ երկուսը երեք ալարացվեր, մա եթե ուզում եմ միջին թվաբանականը լինի, data f-ին գումարում եմ data b, ու աժանում երկուսի, ու միջին թվաբանականով լրացվում է, մեկը եղել է, այս մեկը չի եղել, այդ երկուսա եղել, մեկու կեսա եղել, երկուսա եղել իրեք հա, ստեղ չի եղել, երկուսու կեսա դարել, fill an a with pen, սենց բոյս կտանք, data frame, fill an a with min, մենք կարում էինք ասենք բանով, այդտեղ որ անում էինք data frame-ով, կարողա կարում ենք ասել ըստ ռոյի, ընդհանուր ռոյի միջին թվաբանականը լինի, բայց ես ոնց որ հարցս եղել է նախորդ տողի ու հաջորդ տողի միջին թվաբանականը, եթե լրիվ տողի միջին թվաբանական ես վերցնում կամ նախորդ տողի ու հաջորդ տողի, տարբեր հասկացություն է, էլի այսենց կարած գրես df fill df min, բացի լրիվ data frame-ի կամ data frame-ի տողի միջին թվաբանականն է, ես մեր դատան է, չոր data fill an a, խոսքի data min, լրիվի միջինը հաշվեց, երկուսա, ուսաղ երկուսով լրացրեց, իսկ մեզ պետք է աղել այս է միատեղը երկուս կյաստիներ, այս էլ մեկ ու կյաստիներ, անց որ նախորդի ու հաջորդի մենակ միջինը վերներ, պարզա, ապարզի, նու hierarchical indexing կամ multi indexing, այսի մի քանի indexից, մի քանի level-ից indexը, որ կազմված լինի, այս օրինակ նվատ տարբերակա, ենթադրենք ինչ-որ Կալիֆորնիայի դատա ունենք, 2000 թվի պոպուլացիա, 2010 թվի, Նյու Յորքինն էլ 2000-2010 եւ այլն, ուզում ենք էսի բան լինի, ինդեքսում լինի, Կալիֆորնիա 2000 մի հատ ինդեքս լինի, ես թուպլը, մի հատ ինդեքս լինի, Կալիֆորնիա 2010 թուպլը, մի ուրիշ ինդեքս լինի և այլը, ու սենց կարող ենք իրան ստեղծել, բայց էսի վատ տարբերակա այդ ինդեքսացիան կատարելու, multiple ինդեքսացիա ստեղծել, ու սենց կարող ենք իրանց ընտրել, population տպեմ, հա տպել էի տեսել էիք, ենթադրենք վերցնում ենք Կալիֆորնիա 2010-ից տեխաս 2000 ընկածը, այսինքն ես վերջինից բացի բոլորը, սենց կարում ենք ինդեքսով գրենք, ռենջով իրանց վերցնել, կարում ենք նաև վերցնենք են
այն ինդեքսները, որոնք 2010 թվի են։ Օրինակ sense կարող ենք sense գրել։ List comprehension անել։ Այստեղ ինչ ասում, ասում է E for E in pop index if E-1-ը հավասար 2010։ Այսինքն 2010 տվյալի բոլոր ինդեքսները վերադարձնի։ Ստեղ for-ը կդա գնացել, այդ դրա համար ինքը դանդաղ գործողություն է։ Դրա համար էլ այս multi index-ը, այս ձևով հայտարարած multi index-ը, այդքան էլ էֆեկտիվ չի։ Կարելի է հատուկ multi index ֆունկցիա օգտագործել pandas-ի, pd.getMultiIndex.getFromTuples, ու մեր index-ը փոխանցել։ Ինքան էս pandas-ի multi index փոփոխականն է սարքելը։ Ոնց ենք, եթե արդեն population-ը ինդեքսավորած է, get reindex ենք կանչում, փոխանցում ենք այս ինդեքս փոփոխականը ու ինքը ինդեքսացիա կատարում։ Ստեղ արդեն որ տպեք, ստեղ կտեսնեք, այս ինդեքսացիան արդեն ավելի սիրուն է։ Զգացում եմ, որ Կալիֆոռնիա 2000 կա, Կալիֆոռնիա 2010, նույնը Նյու Յորքը, նույնը Տեխասը։ Օրինակ, եթե ուզում ենք 2010-ը վերցնել, գրում ենք pop, ստեղ օրինակ ստորակետներով կարող ենք ինդեքսները ընտրենք։ Քանի որ առաջին ինդեքսը մեր համար կարևոր չէ, թե որ քաղաքն է, իսկ երկրորդը թիվը մեր համար կարևոր է, որ 2010 թիվ լինի, գրում ենք 2 կետ առաջինի մեջ, ստորակետ 2010։ Ու առանց list comprehension-ի, առանց for cycle-ի, շատ հեշտ ու արագ վերադարձնում է։ Ու ավելի հեշտ սինտեքսով, Ու նույնը կարելի էր բանով էր պահել, այս նույն դատան կարելի էր ոչ թե multi index անել, այլ բան անել, data frames արկել, row-ները index ունենային, column-ները index ունենային։ Այդ pop get and stack-ը այդ գործողությունն է կատարում։ Pop-ը եթե տպենք, multi-level indexing է, առաջին level-ում քաղաքների անունն է, երկրորդ level-ում տարեթվերն է, առաջին ինդեքսը գնում է տող, երկրորդ ինդեքսը գնում է սյուն, սյանան, pop-get and stack-ով, ու տարնում է սովորական data frame։ Այդո կարող ենք գրենք pop-df, ու ստեղ գրենք 2010, ինքը սենց հեշտ վերադարձներ 2010-ի բոլոր արժեքները։ Իսկ stack գործողությունն էլ հակառակն անում, եթե pop-df-ը մեր սովորական data frame-ն է, ինդեքսով, ուսյուներով, ապա get stack-ը, այս առաջին ինդեքսը multi-level index-ի առաջին level-ն է, իսկ սյան անունները երկրորդ level-ի անուններն են, ու multi-level index-ով data-ի սարքը։ Այս էր stack-ի ու end stack-ի տարբերությունը։ Ենթադրենք մի քանի հատություն կա, total, under 18, California և այլն, սենց data frame-ինգ ստեղծել։ Total-ին վերագրել ենք population-ը, ստեղ մի հատ pop-ը տպենք, որ հասկանանք ինչ էր, այս արժեքներն էր, total-ին վերագրել ենք այս արժեքները, ստեղ pop-ը որտեղ էր մնացել, այս էր, pop-ը end stack ենք արել, ստացել այս արժեքները։ Հիմա pop-df-ին, under 18-ը բաժանում ենք pop-df total-ին։ Նախ տպենք fu 18-ը,
Այսինքն Կալիֆոռնիա, Նյու Յորք, այս մալթի ինդեքս լեվելը մնում է, այս երկուսը իրար բաժանում է։ Հիմա կեսի կարողանում ենք անստեք անենք ու հետ կանք բանի, data frame-ի։ Իրականում ես ամեն ինչ որ գրած է, կարելի էր սովորական data frame-ի տեսքով էլ պահել, սյուներով, կոլումներով ու գործողությունները կատարել։ Կարելի էր ինչ-որ year column պահել, իրա մեջ 2000 կամ 2010 գրել, հետո ֆիլտրել, վերցնել մենակ 2000-ները, բաժանում գործողություն կատարել, հետո 2010-ը առանձին բաժանում կատարել։ Բայց կարող ենք ավելի կարճ ձևել multi-index գործողությունով կատարել։ Այսինքն այնպես չի, որ առանց multi-index չեք կարող այդ նույն ձեր ունեցած data frame-ը ներկայացնեք։ Կարող եք առանց multi-index-ը այդ նույնը ներկայացնեք։ Ուղղակի կարող է ինչ-որ դեպքերում ավելի հեշտ է multi-index օգտագործեք։ Մենակ ստեղ 4 անգամ 2 չափանի ստեղծված է, ասենք ինդեքսներ ինչ-որ A, B, 1, 2, 1, 2, կոլմները data 1, data 2. Multi-index-ը մենակ tuple-ի չեք կարում ստանալ, այլ նաև կարում եք ստանալ dictionary-ից հետևյալ կերպ։ Նա առաջին array-ի տեսքով էր, այս երկրորդը dictionary-ի տեսքով է, ոնց որ սորական data frame-ի տեսքում էլ։ Կարող ենք from arrays ֆունկցիան կիրառել ու array-ներից արդեն multi-index սարքի։ Ու ոնց է սարքել, այս i-ի հետ վերցրել այս մեկը, այս մի i-ի հետ այս երկուսը, b-ի հետ մեկը, b-ի հետ երկուսը։ Ու սարքել է multi-index փոփոխական։ Tuple-ներից էլ կարելի է նույնը ստանալ, արդեն այս numpy array-ը tuple-ի տեսքով գրած նա։ Կարտեզյան product-ը հայերը ոնց էր չգիտեք ժողովուրդ կարտեզյան product-ը խաչադիր թե ինչ էր խառը արտադրյալ հա չեմ խաչոցով ինչ-որ տենց բար էր իրա նպատակն է որ այս բոլոր զույգերը վերցնի A1, A2, B1, B2 մաթեմում տենց հատուկ անուն ունի, բայց ես անգլերենով ունեմ ու միշտ հիշում։ Ստեղ սարքելա multi-index AB 1-2 A1, A2, B1, B2 բաց հերթականությունն է փոխվել ու հերթականությունը փոխվել է այս կոդի պատճառով։ Կարող եք բացատրել այս կոդը ոնց է ազդել հերթականության վրա։ Then levels-ի առաջի բանը list-ը անդրել է 00-ը, բեն 1-1-ում անզրոզրոյ ադրել, այսինքն անզրոզրոյ ադրել, ան երկու տեղ ադրել, առաջ երկու տեղն ադրել, հավախի ասկզվում A1-ը չի գրել, հետո A2-ը, B-ի դեպքում սկզվում հերթականության բաժը գրել, դե այդ 1-0-0-1 այդ երկրորդ լիստը, եթե կախված է, դենցեմ դենում է դեմ, պարզա, որ երկրորդից է, մնում է հասկանք ոնց է կախված։ Առաջի ինդեքսի տեղը, այս երկրորդ ինդեքսի տեղը դնի առաջի ինդեքսը այս 1-2-ը, այսինքն 2-ը դնի, երկրորդը 0-ն դնի 1-ը, դենց երևի է։ Ահա։
Այսինքն առաջին արեյը այդ Եթե չլիներ Հա, մի րոպե գնայք։ Միաց սենց գրենք։ Սենց ավելի հեշտ կպատկերացնենք, հա։ Պարտադիր գրեմ գոց։ Սենց չէ շատում կոց դինեն է։ Այսինքն եթե սենց լիներ, որնա սխալը, որստեղ չեմ մաղկան որ է, հակեր։ Բանան, ոնց որ ասմա, կոցը սենց ենք է լինայում, 0-0, այս առաջին տարնը, այսինքն այի աժեքնը, 0-0, այսինքն ամեք, հետո նորից հա, 0-0, այստեղել 0, այստեղել 0, այնի ամեք, հետո 1-1, այստեղել 1, այստեղել 1, բերկու, 1-1, բերկու, նույն այստեղ 0-1, այսինքն A2, 0-0 A1, 1-0 B1, 1-1 B2. Սենց, կայլի է ինդեքսներին անուններ տալ, փոփի ինդեքսները նայինք, Հայք փոխել state ու year-ի, այս առաջի ինդեքսին անունը state լինի, երկորդ ինդեքսինը year լինի։ Այտո կարող ենք իրանց տենց դիմել, հա, pop state-ով կամ pop year-ով, ագրենք pop state։ Նով մի հատ պետի սողջանեմ, որ պանանեմ, ոնց կարելի այդ յոգտագործել հեշտ ձևով։ Մեկիք նայնք, pandas use index name։
Dev get index get name-ով անունն ա վերադարձնում։ Բայց հետո այդ որտեղ այդ index-ը օգտագործվում, որտեղ ամենս պետք գալի այդ անունը օգտագործենք, այդ հիմա չեմ կարող ասեմ։ Այս կոնկրետ index կոնկրետ index-ի անուն մենք չենք օգտագործում։ Մենք ոնց ենք օգտագործում, եթե ուզում ենք ինչ-որ index-ով ինչ-որ տողի դիմենք, գրենք get iloc ու արդեն հենց այդ արժեքը index-ի էլի, ոչ թե index-ի սյան անունը։ Սովորական data frame-ի սյան անունները կարում ենք դիմենք, ստանանք, իսկ այս դեպքում իրան դենց անունով չեն կարում դիմենք։ Այն դրա համար մի քիչ չգիտեմ ինչ իմաստ ունի index-ին անուն տալ, եթե չի օգտագործվելը։ Այդի մաքսիմում մեկը մյուս ինչ-որ բան պատմելուց կարա ասի, այսի state index-ն ա, այսի your index-ն ա, ինչ-որ վիզուալ ինչ-որ բան ներկայացնելուց ա պետ գալիս։ Ու ենթադրում եմ, որ վիզուալ ու ինչ-որ ներկայացումների վաղտայինք պետ գալիս, բացնենք դուք էլ կարակնայեք, տեսնեք index-ի անունը հենց ինչ-որ տեղ գիրարվում ա ընդհանրապես։ Այդ հետաքրքիր հարց է։ Նույնն էլ ոնց որ բանի ժամանակ էր, multi index-ը ոնց որ row-ների համար ենք multi index-ը օգտագործում, նույնն էլ սյուների համար ենք, սյուների համար կարող ենք օգտագործել։ Ոստախ index-ն է սարքվում, from product 2013-14-12 year visit, օրնակ here visit անունով 2013-14 սենց օգտագործվում է։ Նույն է սյան անունները կարելի է այդպես ստեղծել, ասենք Bob Guido Show HR Temp, այստեղ սարքվում է Bob-ը HR-ը, թե Bob Temp-ը, Guido HR, թե Guido Temp, Show HR, թե Show Temp։ Data-ն սարքվում է 4 անգամ 6 չափանի դատայ սարքեր, 4 տողանոց, 6 սյունանոց, ու սաղ պատական թվերը round առակ, հա, ստորակետից հետո մի աթիվա թողը։ Հետո ինչ անում, դատա, մեկեք մի հատ դատան տպենք, հետո հերթով քայլերով գնանք։ Ես մեր դատան ա, numpy-որի է դեր սարքվել, դեր data frame չի սարքվել, բազմը պատկում ենք 10-ով ամեն մի երկրորդությունը ու գումարում 37, ու ստեղ ամեն մի երկրորդությունը 10-ով բազմը պատկում է հետո գումարվում, իսկ մնացածները բոլորը գումարվում է 37։ Գնել էդ ռաունդը ինչ էր անում։ Կլորացնում է, բան անում, կլորացնում է, ստորակետից հետո մի հատ նիշա թողում տվելուկ։ Հիմա data frame-ը ստեղծենք, health data, pt data frame, index-ը index, columns-ը մեր columns-ն ա, ու հետո տպենք health data, հիմա եկեք ինչ-որ արժեքների դիմենք, օրինակ ինչ-որ սյան դիմում ենք, health data-ի Guido-ին դիմենք ու իր արժեքները ստանանք։ Guido-ն իր HR-ը, temp իր արժեքներով վերադարձվում է։ Նույն ձևով այստեղ էլ կարող ենք սենց անենք, մի հատ էլ դրա, մի հատ էլ, հա, ինդեքսացիա անենք, մենակ HR-ը վերցնենք, կամ մենակ temp-ը վերցնենք, ենայած մեզ ինչա պետք,
արդեն սենց ներդրված ինդեքսացիա։ Այսինքն բարդ օբյեկտների համար կարելի է սյուներներ մի քանի լևելով անուններ տալ ու բաննել, ռոլներն էլ, ինդեքսներն էլ։ Նա սրա մասին խոսացել ենք, իմաց չկա խոսան։ Կալիֆորնիայից Նյու Յորք կարող եք ընտրել, մենակ 2000 թիվը կարող եք ընտրել, էլի խոսացել ենք։ Նու կարող ենք ընտրել, մենակ մեծը է սրանք, կարող ենք միայն պոպուլյացիան մեծը, այս թվից մեծերը մենակ վերադարձնի, այս վալյուները նայի մենակ մեծերը վերադարձնի։ Նու գույդոյի ճարը ես սենց էի ասել, որ մի հատ քառակուսի փակագծեր դնեք գրեք գույդո, հետո մի հատ էլ քառակուսի փակագիծ դնեք գրեք HR, բայց սենց էլ կարելի է ավելի հեշտ անել, եթե ուզում եք մենակ HR-ը գույդոյի ստորակետներով բաժանեք ու երկուսն է ստանաք։ Նու այլոքը էլի նույն այլոքն է, որ տողերից էլ երկու տող վերցնի, սյուներից էլ երկու սյուն վերցնի, մենակ բոբո, բոբի է իճարը վերսնի, լոգնել ենք անցել նախորդասին։ Նու բանի մեջ, այս թուպուլի մեջ, արդեն քանի որ համ գույդոյ է, համ իճարը, այս սրա մեջ, այս լայսինքը լավ չի աշխատում, այս էլ բան չի, այս էլ կարելի է ինդեքսներով կարելի է սլայս անել, այդ սլայսինգը բանով մալթի լևելի դեպքում հատուկ պանդաս օպերատոր կա, ինդեքս սլայս, ու այստեղ կարում ենք վերցնենք, ասենք հելս դատան տպեմ, որպես հեշտին բացատրելը, միատ սենց, միատ կարող ենք ես էլ տպենք, տենանք ինչա, բայց իրենց ինչ-որ օբյեկտ է էլի ներկայացնելու, տենց հետաքրքիր չլինելու, բայց նայեք ամեն դեպքում։ Այս մեր հելս դատան է, այս մեր ինդեքս սլայսն է, լավ շատ ան հետաքրքիր է հանենք։ Ուրեմն ինդեքս սլայսինգը սովորական ձևով դժվար անել, դրա համար ինդեքս սլայսինգ օգտագործում, ու լոքեյթ ենք անում բանը, երկու կետ մեկը, ինչը մեկ, մեկ տողը, մեկ է մինչև HR-ը, մեկ է HR-ները, HR-ները ու մեկերը, այսինքն այն ինդեքսը որտեղ, որ մեկերը գրած, այս երկու կետը ինչ է նշանակում, որ դատա լոգը ինչ անում, այս առաջինը այս տողերի ինդեքսն է, երկրորդը սյուների ինդեքսն է, հիմա մեր մոտ համ տողերի ինդեքսն է multi-level, համ էլ սյուներին է multi-level, եթե multi-level չլինում, սովորական այս ինդեքսը եթե ճնջենք, սենց գրենք, սովորական սենց աշխատում է ինքը, երկու կետ կամ մեկ հեշտ աշխատում է, իսկ որ multi-level-ը մենք պիտի հատուկ ինդեքս slice-ը օգտագործենք։ Այս ինչ ասում, ասում է, այս երկու կետը նշանակում այս երը լրիվության վերցրը, մեկը նշանակում է, մենակ մեկերը այստեղ վերցրը, այստեղ նշանակում է, մենակ HR-ները վերցրը, HR տիպիները, բոլոր տողերը վերցրու, բայց մենակ HR-ցյունները,
այստեղ ինչքան HR-ցյան մեջ ես տողում ինչքան կա այդ իսաղ վերցրու, բայց մենակ HR հիշուները։ Ուստի հեջ, նու կարելի է նաև ինդեքսները սորտավորել, սովորական սորտ վունկցիաներնա, թենց ես իմ ինչ չի, nstack-ը տարբեր լևլներով կարելի անել, այս էլ կարող ենք նայել, ունակ nstack level-ը 0, ինչ անում, նու pop-ը տեսել ենք, state, year, California 2000 և այլան, մա unstack ենք անում, level-ը 0 ենք տանում, ինքը data unstack-ը ինչ անում, այս սրանից data frame-ը սարքում, այստեղ state անունը, այս state անուններնը, այս year-նը 2000, ուսենց data frame-ը լինում, կարող ենք level-ը 1 գրենք, տեսնենք ինչա վերադարձնում, level-ը մեկնել, այսրա տրանսպոզարած ձևով է վերադարձնում, այստեղ այս տողերը զոտություններ է սարքում, այս սյուներն էլ սարքում է տողեր։ Unstack-ի հակարդակը stack-ն է, նու կարող ենք միատ unstack-ան էլ միատ stack-ան էլ, նորից վերադարնել օրիջինալին, այս էլ է պարձ, reset index կարող ենք անել, միրապ է, reset index ենք արել, ու name-ի տվել ենք population, այսինքն index-ը, երբ որ չեք ուզում, որ index լինի, reset index է կանում, այ հիմա ասկա հիշեցի, բանը, reset index-ի ժամանակ ինքը բան անում, index-ի անունը column ադարնում, ու հետո արդեն իրան կարում ենք օգտագործ է գրել pop state, pop year, որպեսի վերադարձնի, reset index-ը զուտ, այս ինդեքսները որ կան, իրանց data frame-ի որպես սյուն ասարգում, ու եթե ինքը սիրիեսը, այս իրա ինդեքսներն են, այս իրա արժեքներն է, name population-ը ասում է այս արժեքների սյանը կվերագրես population անունը, ինդեքսների սյանը ասենց անուններ տվել ենք արդեն, state year, ինքը արդեն ավտոմատ վերցնում է state year, population-ը չգիտի ինչ ա վերցնում, տալիս ենք population, եթե չտանք, ինչ կվերադարձներ, 0 կգրեր, ինքը ասենց default-ով ինչ-որ բան միշտ գրում է, name-ը տալիս ենք population, արժեք տալիս է սարքումա population, index-ները եթե արժեքներ չունենայինք, սյան անուններ չունենայինք, այստեղ էլ 0-1 կգրեր, ինքը ամեն դեպքում մի բան կաներ, էլի, մի բան կգրեր, բայց 0-1-երով աշխատելու հետո արդեն, երբ որ reset index-ը է դժվար լինելու, դրա համար անուններ ենք տալիս, որ reset index-ը ունի state year դառնա, նու կարելի է նույն ձևով, այդ pop flat-ը արդեն որ ունենք, կարանք հակարակը երկուհացյուն data frame-ից վերցնենք, ասենք ես երկուսյունը index արքի, ոնց ենք ասելու, set index-ով ենք ասելու, նորից հետ ենք գնեմ, նորից index ենք սարքում, type-ը բայց մնալու է data frame, այսինքն ենտեղ մինչև data frame սարքել ենք, սիրես է աղել, state-ը, year-ը, index, population-ը աժեք, բայց դե կարելի է չէ մի հատությունով սիրիասը նաև data frame-ում պահել, այս դեպքում երբ որ set index ենք արել, data frame-ը, ինքը նույն ձևի պահել է որպես data frame, տպողական,
Իրական data frame պահելը ավելի սիրուն է, ավելի հարմար է աշխատելը, հատկապես Jupyter notebook-ներում, քան թե Series-ը։ Լավ, դե ժողովուրդ, ուզում եք այսքանով սահմանափակենք, որովհետև ինֆորմացիան շատ-շատ է, այս ինֆորմացիայով մի հատ պիտի անցնեք, որպեսզի ձեր մոտ տպավորվի, էլի այսքանը, մի անգամից այսքան շատ չարժի անցնենք, ընդհանուր այս է մնացել, պանդասից այս data frame-ը, մի հատ էլ ուրիշ data frame կա, այդ data frame-ներ, այսինք group by գործողությունները, grouping անելու խմբավորման գործողությունները, ոնց կարելի է անել, հեշտ ձևով, իսկ այսքանը ես ձեզ կարող եմ ուղարկել, դուք էլ տաննել, ինչքան ձեզ ազատ ժամանակ ունեք, նայեք, կարևորը փորձեր արեք, վարժվեք, ինչը որ անում ենք, ու տենց պրակտիկայից, ոնց որ այս թեման, այն այս թեմաները, որ այս պրակտիկայից կախված այլի, ինչքան ավելի էֆեկտիվ կոդ կգրեք։ Նու իրականում, եթե լավ սովորեք պանդասը, կարողանակ, ասենք, շատ էֆեկտիվ կոդեր գրել։ Եթե պանդասը չիմանաք, էլի կարող եք ոնց որ ասում է տակից դուրս գալ կարող եք միշտ, սովորական Python-ով էլ, ինչ որ ցիկլեր կգրեք, ինչ որ ձև ձեր ուզած գործողությունը կանեք։ Ուղղակի դա համ ժամանակատար է ձեր համար, շատ կոդ եք գրելու, համ էլ բանի տեսակետից, կոդի էֆեկտիվության տեսակետից այդքան էֆեկտիվ չի լինելու։ Այդ պատճառով բան արեք, Pandas նամփայի վրա պրակտիկա արեք, վարժվեք, որպեսզի ավելի էֆեկտիվ կոդ գրեք։ Լավ։ Դե, եթե ինչ-որ հարցեր լինի, տնային հետ կապված, հաջորդ դասին Pandas-ի երրորդ մասը կանենք, հետո տնայինի review-ը կանենք, որտեղ կարևոր տնայինն է, նամփայի ու Pandas-ի տնայինների review-ը կանենք ձեր հետ միասին, ու դրանով կավարտվի նամփայի ու Pandas-ը։ Եղավ, դա այսքանը։ Հաջողություն։ Շնորհակալություն։ Ձեզ հաջողություն։